Հայրա քաղաքը նորից վարգույներ է ստացել, փողոցներում հուշանվերների ցուցահանդես վաճառք է ու տոնավաճառ։ Գյումրիի վարպետաց քաղաք։ Արվեստագետներն ու արհեստավորները Երևանից ու Գյումրիից անցորդների դատին են ներկայացնում իրենց աշխատանքները։ Եթե նայեք Գյումրին ինչով է սիրուն ու առանձնահատուկ, ինչքան էլ որ տարբեր է իր ճարտարապետությունն ու տերները, այնքան էլ իրանք ընդհանուր մի հատ գծի վրա են։ Հինդ հիմքը, որն որ իրոք արտարեց զգացմունքի վրա սարկվել է, այդ փառքը ասում ենք ժառանգել ենք։ Թաղիկագործություն, տիկնիկագործություն, փայտե հուշանվերներ և պղնձե զարդեր, ամեն մեկն իր տաղանդով է ներկայանում։ Գնահատված աշխատանքներից ենք երևի սա կասը։ Սա հենց նուր է, հենց ներնենիով, ներանքարերով էսպես։ Քաղաքի առօրյան սկսել է աջել, այն շարժը, որը կտեսնենք մենք մեր քաղաքի մեջ, ինքը շատ դրական է ու բնականաբար այդ ամենիջը տեսնելով դուել կլցվիս այդ դրական էներգիաներով։ Զուգահեռ սկսվում է նաև Երևանի օրերը Գյումրիում միջոցառումը։ Ստեղծագործող մարդիկ մեկտեղվել են խոսելու արեստի ու արվեստի լեզվով։ Քաղաքին ցանկանան, որ ավելի ծաղկի, չնայած այս վերջի տարվա ընթացքում ինքը շատ քալի փոփոխություններ է նկատվում, բայց կուզենայի, որ էլ ավելի ծաղկեր։ Եթե շնորհավորեմ, ասեմ, գյումրեցիները թող միշտ լինեն այդպես ուրախ, ժպտերես, ոնց հումորով, առատաձեռն, բարի։ Ես էլ եմ այստեղ եկել, այս ապրանքը, որ տեսնեն, գնահատեն, հասկանան, վերհիշեն, սա մեր անցյալում եղել է, հիմա նորովի մենք ցուցադրում ենք։ Գյումրին Հայաստանի հնագույն բնակավայրերից է, քաղաքի պատմությունը սկիզբ է առնում դարերի խորքից։ Բնակավայրը Կումայրի անվամբ նախ հիշատակվում է 774 թվականին, ապա 13-րդ դարում, որից հետո մինչև 19-րդ դարի սկիզբը տեղեկությունները այլևս չկային, հետո Ալեքսանդրապոլն էր, ապա Լենինական է, քաղաքի տոնը շարժական է, Գյումրիի կոնկրետ տարիքը հայտնի չէ։ Կմաղթեի այն բաց սրտությունը, այն յուրահատուկ մտածելակերպը, հումորը, որ անպակաս լինի։ Հյուրերս, վերջերս ադամանդ են մեր քաղաքին անվան է, Սև ադամանդ, որը մենք այդ ադամանդը փայփայելու ենք, հղկելու ենք։ Քաղաքի տոնի ամփոփիչ ակորդը սիմֆոնիկ ռեինկարնացիա համերգն է, իսկ Երևանի օրերը Գյումրիում միջոցառումը կշարունակվի նաև առաջիկա օրերին։ Տիգրանուհի Գուրգինյան, Հանհովանիսյան, Էպիկենտրոն։